Նախ բժշկուհին ասեց, որ ես գրիժանոց ունեմ։ Ես ասեմ, սկզբից զգացել եմ այդ ցավերը, բայց վիրահատությունից հետո ավելի շատացել ցավերը։ Ու որ ջղայնանում եմ, վերջ ասեմ, էլ ոտերս առողջ չի գնում, չեմ կարողանում։ Ու ձեռքերս ա բմբռնում։ Չգիտեմ։ Էլի, Մեղան, էլի։ Եվ մինչև չտեսնեմ չեմ ասել, մինչև Ցավը որ ինձ չէր տրվում, ես նեղվում էի, ասում էի, երեկ չէ, երեկ էդքան չէ, բայց այսօր, վայ մայրամուտ ասես, վազել եմ։ Վազել եմ, վազել եմ։ Չգիտեմ, բալա հետո չէ, չեք դրան ամեն բան ունի իր ուժը։ Կան մարդիկ, ինչքան էլ ուզում են լավ բան անեն իրանց համար, թեկուզ բուժել, ինքը տրամադրված ա, կյանքում չհավատաց, որ այդ մարդու գործերը լավանա ետևից։